Ոչի քարոզարշավ արդեն սկսել է, ոչը բացարձակ քարոզարշավ չունի, այն այս առումով միայնակ է, ազատ է, դեմոկրատ է, չգիտեմ, ինչ է, ամեն ինչ է սպարագայում, ինչպես է գնահատում այս քարոզարշավը։ Եվ դրսևորում, եւ դրսևորումները։ Քարոզարշավը դե իհարկե դեռ նոր ինչ որ դրսևորումներ են, երկու հայտնի դրսևորումները, որ ճղել գցել էր բուկլետը Նիկոլ Փաշինյանին, եւ մեկնել էլի, որ հրաժարվել էր վերցնել, այդ առավել տպավորիչ պահերը դա են, մեկ էլ վիդեոներ էս կարծես տեսնում, շրջաններ գնացող, ասենք օգտագործեց մարտի 8-ը քարոզարշավի հետ կապված, ինձ թվում է որոշ առումով, բայց բոլոր դեպքերում այսօրվա, ասենք, եթե մենք հիմնվում ենք ուղղակի ոչ թե հստակ սոցիոլոգիական հարցումների ու հետազոտությունների վրա, այլ ուղղակի դիտարկումների, դիտումների ու դիտարկումների վրա, կարելի ասել, որ ոչ ԱՅՈ-ի եւ ոչ ոչ առումով ժողովուրդը հստակ պատկերացումներ չունի, այսինքն ժողովուրդը հստակ չի հասկանում, թե ինչա պետք ասել ԱՅՈ կամ ինչ է պետք ասել ոչ, ավելի շատ հուզական պահերի, այսպես ասած Նիկոլ Փաշինյանի վստահության վրա է, նրա ակտիվ մասնակցության քարոզարշավին եւ ըստ էության զուտ ոչ թե տրամաբանական, փաստական, փաստարկային հիմնավորումներով, ասենք, մարդիկ կարող են որոշում կայացնել, այլ ուղղակի զուտ հուզական առումով այս պահին, թե հետո ինչ կլինի։ Ոչի դեպքում իսկապես քարոզարշավ ուղղակի 1-2 փաստաբաններ էլի առանց հստակ բացատրելու, թե ինչու պետք չի, ինչու չի կարելի, ինչու եւ այդ, ուղղակի նորից հայտարարում եմ, որ դա դեմոկրատիայի դեմ է, որ դա օրենքի խախտում է, բայց ժողովուրդը պետք է հասկանա, ինչով է օրենքի խախտում, ասենք, հարցը։ Այսինքն ճիշտ է, ոչ որ ոչի բռնացում։ Իհարկե, ոչը, ոչը, եթե հստակ, այո, եթե հստակ ասենք, դուք ինչ որ բան ունեք ասելու, բացատրելու, ոչ թե հղումանեք, որ Եվրոպան գդատապարտի, ոչ թե ասեք օրենքի խախտում է, այլ ինչու է օրենքի խախտում, ինչու պիտի բացատրել, որ օրենքի, որ կետո։ Իսկ պասիվությունը ողջունելի չի ոչի։ Դե ոչ, իհարկե, դա արդեն ոնց որ ասած բանին հանձնել է, այո, եթե մրցակցություն չկա, եթե ընտրություն չկա, պաստորեն, եթե հզոր ուրեմն ասենք քարոզարշավը կատարում մյուս կողմը, իսկ այս կողմը հանձնվել է, բնականաբար օբյեկտիվության մասին էլ խոսք չի կարող լինել։ Նա տեսակետ կա, չմասնակցելով հատկապես մի քանի հայտնի ուժեր չմասնակցելով, հնարավորություն չեն տալիս այսօրվա իշխող ուժին մանիպուլյացիա անելու եւ շահարկելու, որ այ տեսեք, ուզում են վերադառնալ, ուզում են ակտիվանալ, այսինքն Նիկոլ Փաշինյանի ներկա իրողության հետ թողնում են միայնակ։ Ստեղ բոյկոտի, բոյկոտի պահը կա, որը որոշակի ազդեցություն կարող է թողնել, բայց ես չեմ կարծում, որ հստակ է։ Մանավանդ որ բոյկոտողները նախկին ուժերից եկած ուժեր են, այսինքն առանձնապես հստակ ինչ-որ ինչու են բոյկոտել, նորից նույնն է, հա, դեմոկրատական չի, օբյեկտիվ չի, այ մարդ ինչու, ինչու օբյեկտիվ չի։ Այս ԱՅՈ-ի կողմերը առանձնապես նախկինի, նախկինների հետ է կապվում, ինչու ձեռք չի տալիս, ասենք, Հրաչ Թովմասյանը եւ մյուս դատավորները, ինչու է ձեռք տալիս, ասենք, այն դատավորը, որը հա նոր է գալ, նոր է մտել եւ նրա մասին էլ բավական ասում են, թե ասենք կոնկրետ աշխատանքի բացակայություններ ունի եւ ինչու է դա ձեռք տալիս եւ ինչու նրանք ձեռք չեն տալիս, այդ հարցերը մնում են կախված օդում եւ ինձ թվում է շատ վատ է, որ այդպես կախված են մնում, այսինքն որ ԱՅՈ-ն էլ իր հերթին չի բացատրում, ոչն էլ չի բացատրում հստակ։ Ձեր տպավորությամբ հանրությունը տրամադրված է ընդհանրապես մասնակից լինելու եւ 650,000 ձայն հնարավոր կլինի ապահովել։ Ես չեմ կարող ասել ինչքան ձայն կապահովի, բայց այն որ հանրությանը գոնե սենց արտաքին դիտումների հիման վրա կարելի ասել հանրությունը առանձնապես ոգևորված չի, առանձնապես դիրքորոշված չի, ակտիվություն չի դրսևորվում այսօր, բայց եթե հաշվի առնենք ահագին օր դեռ կա, 9 համարյա
22 եւ 4-ներ, կամ 25-26 օր կա կարող արշավին, դա կարող է որոշակի հետագայում ակտիվություն դրսևորել, բայց այս պահին ոգևորություն չկա։ Ավելի շատ դա ծնում է։ Ես էս հարցին անդրադառնեմ, անդրադառնալու եմ նորից, թերևս ճիշտ կներ հենց էս հարցերից սկսել, որտեվ ես հիմա դոկտոր պրոֆեսորի հետ եմ խոսում, արդեն պարզ է դառնում, որ այսօրվա իշխանությունը շատ կոնկրետ ծրագրեր ունի պայմանավորված ինստիտուտների հետ, Տալես ինստիտուտը կնի, Գրականության ինստիտուտը կնի, այլն, այսինքն վտանգ է սպառում հենց ապագային, հնարավոր է որ այդ ինստիտուտները փակվեն, արդեն ահազանգ կա ակադեմիայի մասին, չի գիտեմ, սա ինչ ճանապարհ է եւ արդյոք դա իրագործի։ Դա այն նույն ճանապարհն է, որով անցավ Վրաստանը։ Հակեց, այո, Վրաստանը ինստիտուտները տեղավորեց այդ ու մեր ընկերներից, օրինակի Մետազեն ինստիտուտի տնօրեններ հոգեբանության, փակեցին, տեղափոխեցին, կցեցին համալսարաններին, եվրոպական, ամերիկյան ոչնչ, եվրոպայում ասենք հզոր ինստիտուտներ կան գիտահետազոտական, օրինակ Գերմանիայում։ Բայց բոլոր համալսարաններից դուրս, իսկ ասենք Միացյալ Նահանգում ավելի շատ կենտրոնացած են ինստիտուտները, գիտահետազոտական կենտրոնները համալսարաններին են կցված, համալսարաններից են գործում։ Ճիշտ է, որ ասենք առանձնապես ոգևորություն մեր ասենք վրացի կոլեգաները չունեն դրանից, եւ նաեւ ֆինանսավորման առումով եւ բանալով կարծես թե ուժել են, ամենայն դեպս նրանք դժգոհ են այդ ամեն ինչից, փոփոխական գիտական աշխատանքների մի համակարգի անցնելուց, PhD ստանալուց, որտեղ հավասարեցվել են եւ մոտիվացիան է կորել ավելի լուրջ գիտական նվաճումների, այստեղ էկոնոմիայի տնտեսման հարցն է։ Իսկապես շատ ինստիտուտներ, ասենք, գիտեք, ես ինքս աշխատել եմ գիտահետազոտական, երկու անգամ ենք գնում, զբաղվում ենք, արդյունքի վրա էին աշխատում, դա երևի լավ բան է, որ արդյունքի վրա էին աշխատում, իրենց տանը զուտ գիտությամբ էին զբաղվում, դասախոսական աշխատանքը չկար, բայց տնտեսական առումով երևի իսկապես ձեռնտու չէր, բայց այդտեղ պետք է նկատի ունենալ, որ մենք ունենք միջազգային հզոր կենտրոններ ֆիզիկայի հատկապես գծով, գիտահետազոտական կենտրոններ, որոնք ամբողջ աշխարհում հայտնի են իրենց, եւ կարելի ասել, մեր ամբողջ գիտական միտքը աշխարհին ցույց են տալիս հենց այդ կենտրոնների գիտնականները, եւ ոչ թե համասարանական։ Լեզվի եւ գրականության, եթե մենք չունենանք, չպաշտպանենք հայոց լեզուն ու գրականության։ Չէ, դրանք կմտնեն, ես ինչքան գիտեմ, դրանք կմտնեն որպես ինստիտուտ, այ հիմա ասենք կան շատ ռուսական սլավոնական համալսարան կա, ինստիտուտ այդպիսի, որը մտած է, ասենք, կառույցի մեջ։ Մենք ասում ենք, այդ համակարգը լավ է գործում, արդյոք այդքան խելքները չեն հասնում, որ առանձնացրեցին եւ մենք գիտենք ինչ հզոր ինստիտուտներ, այո, սովետական միությունում ընդհանրապես գիտությունն էր շատ բարձր մակարդակի։ Ինչ լեզվի ինստիտուտ ունենք, բարո։ Եթե մյուս ոլորտը տնտեսությունը բանակ հանդվում էր, բայց գիտությունը շատ բարձր մակարդակի էր եւ այսօր էլ այնտեղ Ռուսաստանում կոնկրետ շատ հիմա դա զուտ ոնց որ տեսակ իմ վրա էքսպերիմենտի տպավորություն է թողնում, իհարկե կրճատումներ կգնան, իհարկե միգուցե ասենք այն գիտնականները, որոնք բավարար մակարդակ չէին ապահովում, նրանք դուրս կմնան, ես չգիտեմ, ռեյտինգը ցածր կլինի, այնպես կրճատվել է գիտության ֆինանսավորման հետ կապված ոնց որ պահերը, օրինակ թեմատիկ ֆինանսավորումը, եթե չեմ սխալվում, 7-ը տեղ էր հատկացվել թեմատիկ ֆինանսավորման համար, քիչ, բայց իհարկե գումարը մի քիչ ավելացրել էին։ Մի խոսքով, այս բոլորը բնականաբար ես հետևում եմ ինստիտուտների տնօրենների բողոքներին, քննարկումներին, բոլոր ինստիտուտներն էլ դեմ են քվեարկել դրան, նախ եւ առաջ իհարկե աշխատատեղերի պակասեցման եւ անորոշության պատճառով։ Հասկանալի չի, թե այդ ինստիտուտը, որ ասենք փակվեց կամ կցվեց ինչ որ ուրիշ տեղ, ի՞նչ է, դրանից հետո ի՞նչ է լինելու, արդյոք կցվելու դեպքում որակը կբարձրանա, որտեղ են կցելու, փոփոխությունները ի՞նչ արդյունք են տալու կոնկրետ գիտության առումով։ Չէ՞ որ խորհրդային միությունը առաջ ոնց որ գիտությունը գիտության համար էր բարձրացնում եւ դրանով շատ հզոր էր, Միացյալ Նահանգների հետ էին միայն համեմատվում, իսկ եվրոպական երկրները շատ գիտության ճյուղերով չեն կարող համեմատվել խորհրդային շրջանի գիտության կենտրոնների գիտնականների հետ, բայց բոլոր դեպքերում ուրեմն հիմա մի քիչ գիտությունը ոնց որ ուզում են ավելի տնտեսության հետ կապել, գիտությունը փոխ դարձնել, եւ իրականում դա հնարավոր է։
Այն թե ճիշտ քաղաքականություն է պետք։ Բայց ինչպես ասում են, ոչ միայն գիտական կենտրոններ են փակվում, նաև փակվում են գիշերօթիկներ, փակվում են հանդատներ, այս փակելու գործընթացը ընդհանուր էկոնոմ ռեժիմ մտնելու գործընթացն է։ Այսինքն մենք այն ինչ որ գտնում ենք, որ ասենք երկու գյուղ, երեք գյուղ մի ծննդատուն կարող է ունենալ, մի շրջան տարածաշրջան, ավելի լավ կազմակերպված, ավելի լավ հագեցած, եւ դա փակում ենք, բնականաբար տեղից դա վտանգը գործազրկությունն է, որը համար մեկ խնդիրն է պետության։ Համար մեկ խնդիրներից մեկն է, որ ցանկացած երկրում գործազրկության մակարդակը կարևորագույն պրոբլեմներից մեկն է, որը բնականաբար կբերի կհանգեցնի գործազրկության։ Ես չեմ կարծում, ինչ որ շենքերը ինչ որ բան անելու օգտագործել, չնայած այդ էլ կամ ինչ-որ այդ շենքերը ավելի ռացիոնալ օգտագործեն կամ ինչ որ բիզնեսի հետ կապեն։ Բոլոր դեպքերում այդ գիշերօթիկների ծրագիրներ շատ դեպքերում փակելու մի քիչ անհասկանալի է, թե ինչու, չէ՞ որ ասենք նրանք էլ որոշակի դեր էին խաղում, եւ գիտեք, քանդելը հեշտ է, սարքելն է դժվար։ Հիմա քանդելուց հետո հեղափոխությունը առաջի փուլում քանդում է, երկրորդ փուլում արդեն սկսում է փորձել սարքել, երբ որ հնարավորություն է ստեղծվում, արդեն կառավարման հմտություններ են ձևավորվում։ Բայց ո՞ր դեպքում է վատը, որ այս յուտները փակեն։ Գիտեք ինչ, լավի վատի միանշանակ գնահատական չկա, քանի փակելուց հետո չի երևացել, թե ինչ ալնելու։ Հա, էքսպերիմենտ, ես ասեցի էքսպերիմենտ, եկեք ակադեմիան, համալսարանները չեն փակվի, համալսարանները լավ է փողեն աշխատում, այստեղ այն կառույցները, որոնք գիտեք, իրենք իրենց դեռ չեն կարող համապահովել, երևի դրանք են փակվում։ Կոնկրետ քաղաքական ուղղությունները ոնց որ ժամանակին ասում էին համապահովել։ Չեմ նկատել։ Հիմա կոնկրետ ես մանկավարժականի հարկած բացառությամբ ոչ ոքի հայտնի չի, թե նույնիսկ ԿՊ-ն առաջուց խորհուրդները գիտեք քաղաքականացա աստղերը, իսկ հիմա այդպիսի բան չկա։ Հիմա դուք հենա պատկերացրեք այդ ընտրությունները ԵՊՀ-ի, չէ՞, թե այդքան մարդ դիմեր այն ժամանակ ամենավերևներից խրախուսանք պիտի լիներ, որոշում պիտի լիներ, որ այս կամ այն մարդը անցներ, դա շատ քաղաքականացած կառույց է, այսօր չկա այդ բաները, իսկապես ազատ է դեմոկրատական է այդ կողմից։